Փաշինյան, մենք ձեզ հարցեր ունենք։ Սպասեք, Բայց հաշվի առեք, որ շատ ժամանակ չունենք եւ մի հարց։ Նախ խաղաղության պայմանագրի հետ կապված, պարոն Փաշինյան, հայտարարվեց արտգործնախարարության կողմից, որ համաձայնեցված է։ Մենք տեքստը չգիտենք, վերջի երկուսի մասին, որ համաձայնեցումը դուք հայտարարել էիք դիտորդների եւ նաեւ մյուս կետի մասին էիք ասել։ Հիմա ընդհանուր տեքստին մենք երբ կարող ենք ծանոթանալ, հայ հասարակությունը երբ կիմանա, մենք ինչ ենք ստորագրում։ Նախ արձանագրենք, որ Հայաստանի եւ Ադրբեջանի միջեւ խաղաղության եւ միջպետական հարաբերությունների հաստատման համաձայնագրի տեքստի վերաբերյալ բանակցությունները ավարտված են տեքստի համաձայնեցմամբ, ինչը կարծում եմ կարևոր իրադարձություն է։ Տեքստի հրապարակման հետ կապված, անկեղծ ասած, պրակտիկաներին պետք է նայել, ինչպիսին է։ Ես էլի եմ ասում, մենք այդ տեքստում մեր հանրությունից ոչ մի գաղտնիք չունենք եւ ըստ էության հոդված առանձին այսպես թե այնպես հրապարակվել է եւ չեմ կարծում, թե կարելի է ասել, որ հանրությունը բովանդակությանը ծանոթ չէ։ Այո, տեքստը չի կարդացել հանրությունը, բայց չենք կարող ասել, որ բովանդակությանը ծանոթ չէ, որովհետեւ ըստ էության հոդված, դրույթ առ դրույթ վերջին 4 տարիներին, 4 տարի է արդեն, որ բանակցում ենք տեքստի շուրջ, ըստ էության հայտնի է։ Ժամկետները ստորագրելու համաձայնեցված։ Դե, ըստ էության մենք արդեն արձանագրեցինք, որ տեքստը պատրաստ է ստորագրման եւ մենք պատրաստ ենք սկսել քննարկումները ստորագրման ժամկետների եւ տեղի մասին։ Ադրբեջանի արտաքին գործերի նախարարությունը, ինչքան հասկացա, հայտարարությամբ է հանդես եկել, որ երկկողմ ֆորմատով պատրաստ է քննարկումներ սկսել, իրենք իրենց պատկերացումներն ունեն, մենք մեր պատկերացումներն ունենք եւ ենթադրվում է, որ այդ քննարկումների ժամանակ կփորձենք պատկերացումները մոտեցնել։ Գուցե մի րոպե կներեք, էլի եկեք բոլորին